1.300.000 euro եւ անչափ զգացմունք։ Ամենաշատ նվիրատվությունների խոստումները ստացել է Վիկտորիան՝ 13.000. Նա ֆոնետոնի 650 կամավորներից մեկն է։ Ֆրանսահայ աղջիկն ասում է. «Իմ երկիրը, Հայաստանը, Ղարաբաղը» ու նախադասությունը անավարտ է մնում։ Բեմին հուզմունքն է զսպում հեռախոսամարաթոնի կնքահայրը, հայտնի երաժիշտ Անդրե Մանուկյանը։ Նա իր նվերը, Ղարաբաղից բերված անվանական դուդուկը, ձեռքին պահում է ինչպես սուրբ մասունք։ Ասում է, դուդուկի մեղեդու շնորհիվ է վերագտել իր կապը հայկական արմատներին ու պապի հետ, ում երբեք չի տեսել։ Իմ մեջ ցանկություն է առաջանում այցելել Հայաստանի այդ հատվածը, Ղարաբաղ, որը շատ լեռնոտ է ու կանաչ։ Նրա մասին բոլորը մեծ սիրով են խոսում։ Սեր, որ Եվրոպայում միավորել է մոտ 60.000 մարդու, հեռախոսամարաթոնի քարորյային հանգանակություններ են արել ավելի քան 11.000 ընտանիք ու կազմակերպություն։ Միջին հաշվով 110-120 եվրո է մասնակցությունը, գան անշուշտ շատ փոքր մասնակցություններ, 20 եվրո, գան նաև ավելի բարձր, ավելի մեծ գումարներ, այս տարվա ամենամեծ գումարը 75.000 եվրո է։ Այդ գումարով նախատեսվում է մանկապարտեզ կառուցել Ղարաբաղի Սոս գյուղում, նվիրատուն ցանկանում է անանուն մնալ։ Անդրե Մանուկյանի համար այս մարաթոնը միայն սկիզբն է, հաջորդ տարի մտադիր է համախմբել իր բոլոր արվեստագետ ընկերներին ու իսկական տոն սարքել այստեղ։ 1.300.000-ը ըստ նրա հաստատ պակաս է 2011-ի արդյունքից։ Դա ավելին է քան անցած տարի, բայց պակաս քան եկող տարի։ Պետրոս Թերզյանի համար փողից բացի կարևոր է հավատարմությունն ու վստահությունը հիմնադրամի հանդեպ։ Ամեն տարի նոր անուններ են հայտնվում նվիրատուների եվրոպական ցուցակում։ Այս տարի հազարի ավելի նոր ընտանիքներ եւ ցենարգություններ ունինք, որոնք միացան այս ֆոնետոնի ընտանիքին, ասենք, եւ հույսով ենք, որ այսօք պիտի դառնան մնայուն նվիրատուներ։ Մնայուն նվիրատունների մեջ նոր անուն է նաև ֆրանսաբնակ երիտասարդ երգահան Մարինե Գյուլումյանը։ Այս վերջին ձայնասկավարակի վաճառքի որոշակի գումար ես մեծ սիրով կուզենայի տրամադրել մեր համահայկական հիմնադրամին։ Հեռախոսամարաթոնը պաշտոնապես ավարտվեց, իսկ հայրենիքին օգտակար լինելու կոչերը չեն լռում։ Արտակ Երիկյան, Արտո Փեհլիվանյան, Հայլուր, Փարիզից։ Համահայկական դրամահավաքի